Բարև ձեզ։ Եկեք սկսենք կոդ գրել։ Բայց որտեղ կոդը գրենք։ Առաջարկում եմ ուրեմն բացեք Chrome browser-ը եւ ուրեմն հասցեում գրեք rubenmeshchan.com/editor, այսպես։ Այս հղումը ես կդնեմ վիդեոյի տակ։ Եվ այստեղ ուրեմն այս սա editor-ը որտեղ որ մենք կարող ենք գրենք մեր JavaScript կոդը, օրինակ կարող ենք գրենք alert meg եւ իրեն աշխատացնենք բարձապես այս կոչակը սխմելով, այնպես որ սխում ենք այստեղ եւ խնդրեմ ստանում ենք այս պատոհանը։ Okay. Մենք այստեղ նաև կարող ենք HTML գրենք, կարող ենք CSS գրենք եւ այդ ամենը իհարկե կարող ենք աշխատացնենք սխմելով run կոճակը։ Եվ նա աշխատում է եւ խնդրեմ մենք այստեղ տեսնում ենք մեր HTML-ը, որ մենք ստեղծել ենք, okay? Սա շատ հարմար գործիք է, որտեվ ոչ մի բան չի քաշել, install անել, միանգամից գալիս եք այս կայքը եւ սկսում եք կոդ գրել։ Եթե այդ կոդը ուզում եք հիշեք, click եք անում share link, կոպիա եք անում այդ հղումը։ Եվ հետո այդ նույն հղումը կարող եք դնել որևէ ուրիշ browser-ի պատոհանի մեջ եւ խնդրեմ ինքը բացում է այդ նույն կոդը, այդ նույն HTML-ը, այսինքն ամեն ինչը դեռ կա, որտեւ ամեն ինչը հիշվում է հենց ոնց որ հղման այդ հասցեի մեջ։ Հենց այդ հղումը կարող եք վերցնել, ուղարկեք ուրիշին եւ այլն եւ այլն, եւ այդպես իրար հետ կիսվեք։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզ էր, մենք շուտով կսկսենք արդեն կոդ գրել միասին։ Առաջում